selam yesam boğç dari Yev can çelor er norat uyti Yev himat edu hangart çöğaz Sir dari uşak gıtı hri Kesam margat elem yer evni Yev nışan ar el gagati Bor herdiz ankam du it Երել արձանք տաղավար, դիտեցինք նոր տեսահոլովակ, պրեմիերա կարանք ասենք մեր եթերում, կոչմ է միասին, շատ գեղեցիկ տեսահոլովակ էր և ասենց ասեմ բարի տրամադրություն բաժանող էր այս տեսահոլովակը։ Մի տեղ որ կասեր, կարծում եմ բարությունն էլ հետն է և ուրախ եմ, որ հենց այս երգերը պիտի իրականանան այսպես տեսահոլովակի տեսքով և հանձնեմ հանդիսատեսի դատին։ Ուրախ եմ, որ արդեն կան շատ լավ արձագանքներ, ձանչապ հաճելի է։ Ես պարզապես կուզենայի եվս մեկ անգամ, այսինքն երևի թե բազմից սասել ես դրա համար, գրքուք է թողարկվել, այո, 7 երգերի բառերով և այդ բաժանվել է մոտ 161 մանկապարտեզներում։ Այո, ես էլ ուզում եմ անպատճառ այս մասին։ Իրոք լավ գեղեցիկ ակցիա է, այո, գաղափարը այսպիսին էր, էլի production-ի կողմից ստեղծված նախաձեռնություն էր։ Իհարկե պետք է անպայման նշեմ, որ անցյալ տարի ձայնասկավարակի ստեղծման հարցերում մեզ աջակցել է մշակույթի նախարարությունը և այս տարի նաև մեզ միացան քաղաքապետարանը միացավ մեզ և հատկապես Գանե Սողոմոնյանը, ով կազմակերպում է այս ամբողջը, հիմա ասեմ ինչի մասին է խոսքը, Երևանի բոլոր մանկապարտեզներում, շուրջ 161 մանկապարտեզներում բաժանվել են այս գրքույկները, դեպ գրքույկը այո 7 երկերի խոսքերից է բաղկացած և շատ գեղեցիկ ձևավորումով է, արված, որպիսի երեխաներին հաճելի լինի հետաքրքրի նաև դիտել, բաժանվել են մանկապարտեզներում և բաժանվել են այս երգերի մինուս տարբերակները, այսինքը երեխաները կարող են սովորել և կատարել այս երգերը։
Պիտի ասեմ, որ մի քանի օր առաջ ես երիտե չեմ կարող ասել նկարագրել, թե որքան է երջանիկ, երբ հրավիրեցին արդեն նոր մասիվում գտնվող համար 99 մանկապարտեզ, որտեղ հավաքվել էին մի քանի մանկապարտեզների նաև սաներ և խումբ-խումբ կատարում էին այս երգերը, չես պատկերացնի ինչ բերկրանքով էր սիրտս լցված, այդ փոքրիկները կատարում էին երգեր, որոնք ինձ համար շատ թանկ են, որովհետև հեղինակը իմ դուստրն է։ Կարծես թե ինքդ քեզ եւ Սիրուշոն էլ երևի միացել է քեզ, այսինքն նվեր են արել քեզ, որովհետեւ ես պատկերացնում եմ։ Իհարկե, իմանալով քեզ, քո համար դա ինչ է կատարվել։ Այս ամբողջը ինձ նվեր է եւ նվեր է նաեւ մանկապարտեզների սաներին։ Պիտի ասեմ, որ Գանե Սողոմոնյանի մտահաղացումներ, որպիսի մրցակցություն, այսպես ասած, մրցույթ կազմակերպվի մանկապարտեզների միջև, թե որ մանկապարտեզը ավելի լավ կկատարի այս երգերը, և պետք է դեկտեմբեր 28-ին լինի ավարտական փուլը, որտեղ արդեն ընտրված մանկապարտեզները շուրջ 11 կամ նույնիսկ կարող է ավելի մանկապարտեզների սաներ պետք է ներկայանան և վերջին ֆինալային օրը ելույթ ունենան։ Մեծ մշակութային ծրագիր է կապված մանկապարտեզների հետ։ Եվ հաճելի ծրագիր, որովհետև երեխաների հետ է կապված։ Եթե դրանից հետո մի փուլ է պետք է գա, որ դու արդեն պետք է մանկապարտեզ բացես։ Օ՜։ Միտքա։ Էդ հետաքրքիր է։ Ինձ էլ ինչ տաստա, Սյուզի ջան, նայ, մտքի համար։ Մտքի համար, հա, լրիվ հասնում է։ Շատ լավ, Սյուզի ջան, շնորհակալություն քեզ, Սյուզան Մարգարյանն է մեր հյուրը, բայց նաև միջ ավարտել ես կուզենամ այսօր ակորդի այս տարվա վերջի եթերն է, արի իրար հետ որպես արդեն մոտ, չգիտեմ, քանի տարի իրար հետ լինելով այս ասպարեզում, մի լավ բարի բան մաղթենք, թե մեր երկիշներին, թե մեր հեռուստատեսողներին։ Մեծ սիրով, նախ ուզում եմ ձեր հեռուստաընկերությանը մաղթել, այս գեղեցիկ լուսավոր տաղավարի շունչն ու տրամադրությունը թող միշտ ուղեկից լինի ձեզ։ Եվ ուզում եմ անպատճառ ակորդին մաղթանքները սուղել, որովհետև ամիջական առնչություն ունեմ ըստ մասնագիտության ակորդի հետ, թող միշտ թնչեն լավ երգեր, լինեն ճաշակով և որակով տեսահոլովակներ, որպիսի դուք էլ ներկայացնելուց ձեզ հպարտ զգաք, ձեզ լավ զգաք, որովհետև ես հասկանում եմ հաղորդավարների վրա ինչ ծանր բեռ է դրվում, երբ հանկարծ այն չի ներկայացվում, ինչ որ հարկավոր է։ Ուստի ցանկանում եմ ամենաճաշակով, բարձրաճաշակ և գեղեցիկ աշխատանքները ներկայացվեն, իսկ վաղը ակորդի, ավարտական ակորդին թող հնչի ամենալավ երաժշտությունը, ինչը ընտրվել է այս ողջ տարվա ընթացքում, և այդպես էլ կլինի, և վստահ եմ, որ հանդիսատեսը գոհ և ուրախ կհեռանա դահլիճից, և քանի որ դիմացը ամանոր Սուրբ ծնունդ է սպասվում, ուստի ուզում եմ շնորհավորել մեր հայրենակիցներին, թող բոլոր ընտանիքներում ջերմություն լինի, թող սեղանները առատ լինեն և թող միշտ ձեր դեմքին ժպիտ լինի։ Շատ լավ, գիտես, վերջերս հանդիպեցի Ավետ հետ Բարսեղան, խոսում ենք և քննարկում ենք այն թեման, որ ասում եմ, դա ի վերջո ինչ է կանոն, նստում եք մի ժամ խոսում եք, բայց ինչքան լավ նոր ասեցիր, ինչքան բարդ է, ինչքան պահանջող է, և նաև պետք է անդադար թե կամերաների հետ աշխատես, թե լսես, թե ռեժիսորը ինչ է ասում, թե հյուրը հանկարծ պատ բան չասի, որ եթերում գանանք սաստենք։ Համենայնպես իրոք շատ բարդ է, նաև շնորհակալ եմ մեր շատ սիրելի հեռուստատեսողներին, որտեղ իրենք ամբողջ տարի դիտում են մեզ, քվեարկում են, ուղարկում են SMS, նաև հարճակում ենք ամսվա հաղթողներ, տես Արսեններ այսօր դեկտեմբեր ամսվա հաղթողը։ Շնորհավորում եմ Արսենին էլ։ Իրոք դա շատ մեծ առաքելություն է, որ դու այն հաղորդումն ես անում, որը որ նայում են։ Եվ սիրում են, և պետք է այդ սերը միշտ պահպանել, այո, շատ բարդ է, որի համար ձեզ շնորհավորում եմ և նաև շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալություն Սյուզան Մարգարյանն էր, մեր հյուրը, տեսահոլովակի պրեմիերա արեցին կոչվել միասին,
Հեղինակներ ինչպես միշտ Սուրուշյան, ռեժիսորը Հնա Երիսկանյան, օպերատորը Մկրտիչ Մաղխասիսյան, ճիշտ ասացի՞ս։ Այո, ամեն ինչ ճիշտ է։ Եվ ձեզ, մեր շատ սիրելի երթվյալ ակորդիստներ, ոնց որ ասում եմ, ես կարող եմ սենց ասել, այս տարվա նիստը համարում եմ փակված, և արդեն կհանդիպենք երևի թե հունվարի 9-ին կամ 10-ին, տեսնենք թե երբ կլինի, իսկ ձեզ ամենալավն ու բարին, լավ եղեք ձեր գալիք նոր տարին շնորհավոր, իսկ մենք արդեն ովքեր որ գալու են վաղը Սունդուկյան թատրոն, կհանդիպենք արդեն այնտեղ։ Ձեզ մենք ձեզ շատ սիրում ենք և աշխատում ձեզ համար։ Ձեզ հետ էր ամբողջ տարին Արտուր Հովանեսյանը և իմ գործընկեր Արամ Շախյանը, որը նախապատրաստականներով Սունդուկյան թատրոնում է, դրա համար այսօր մենակ ես էի։ Իսկ հանդիպենք արդեն վաղը։ Հաջողություն։